այն պասիվությունը, այն հանգած վիճակը, երբ որ կար ընտանիքում ինչ նարի ծնվել է, հիմա դա մի տեսակ ամբողջովին փոխվել է, որովհետև հիմա ինքը մեր տան լույսն է, մեր տան արևը, չգիտեմ, երբ որ զարթնում ա նարեն, տեսակ երբ որ գալիս է, ասում ա, մամա, ուզում եմ համբուրել, ասում ա, մամ, ես քո լույսը բացնեմ, այդ մի արտահայտությունը արդեն իսկ կարող է ծնողին այսպես թևեր տալ, չգիտեմ, դառնաս այսպես երկնքով մեկ, չգիտեմ, դա մի ուրիշ զգացողություն է մոր համար։ Փոքրիկ նարեն լույս աշխարհ եկավ և Հովեյանների ընտանիքում փոխեց գրեթե ամեն ինչ։ Ավելացան մի նոր լույս ու երջանկություն։ Երկար սպասելուց հետո Նարեն ընտանիքի առօրյան երանգավորեց իր մանկան ճիչով ու անբացատրելի քաղցրությամբ։ Թեև երկար տարիներ բալիկ չեմ ունեցել, բայց ամեն դեպքում առաջինին սպասելուց երբևէ չի եղել այն խտրականությունը ընտանիքում, թե իմ, թե ամուսնու, թե սկեսուրի և թե սկեսրոջ կողմից, որ պետք է պարտադիր տղա երեխա ծնվի, և երբ որ իմացել ենք աղջիկ երեխայի լույս գալու այդ փաստը, բավականին մեծ ուրախություն ենք ապրել, և կարծում եմ յուրաքանչյուր երեխա ինքը ստեղծվելով արդեն իսկ բարիք է ընտանիքի համար, դա կապ չունի տղա է, թե աղջիկ է, սերերով պայմանավորված բացարձակ պետք չի ընտանիքում ինչ-որ միջադեպեր ստեղծել, որովհետև ամեն մի երեխա մի արև է, մի լույս, մի լուսաբաց, մի, չգիտեմ, կենարար ուժ է իսկապես։ Նարեն այսօր 3 տարեկան է, ամեն առավոտ ծնողների ուղեկցությամբ նա հաճախում է մանկապարտեզ, այստեղ անցնում է Նարեի օրվա մեծ մասը, փոքրիկի օրը հագենում է ամենատարբեր խաղերով, նա շփվում է հասակակիցների հետ, սովորում կարգ ու կանոն, մի խոսքով Նարեն իր փոքրիկ աշխարհն է կառուցում այստեղ։ Նարեի մայրիկը Նարինեն կողմ է ընտանիքում շատ զավակներ ունենալուն։ Քույրը քույր, եղբայրն էլ եղբայր պետք է ունենա, նշում է մայրիկը և ավելացնում, որ հենց երեխաներն են ծնողների իրական հարստությունը, իսկ հատկապես աղջիկ երեխաները Նարինեի խոսքերով մոր համար հետագայում դառնում են մտերմիկ ընկերուհիներ, զրուցակիցներ։ Որովհետև եթե հետագայում անգամ մայր ու աղջիկ փորձում են այդ հարաբերությունները կառուցել, իրենք կառուցում են որպես ընկերուհու, որպես լավ բարեկամների, չգիտեմ, ամեն մայր պարտավոր է աղջիկ ունենալ, դա պարտադիր է, չգիտեմ, դա կընդունեն խորհուրդ մայրիկները, յուրաքանչյուր մայր թող անպայման աղջիկ ունենա։ Նարինեն հայրական ընտանիքում մանկությունն անցկացրել է եղբոր հետ, իր ծնողները ևս խտրականություն չեն դրել սեռերի միջև, ավելին 12 տարի հետո միայն ծնվել է նրանց փոքրիկ քույրը։ Այդ փաստը նրանց ընտանիքում մեկ այլ մթնոլորտ է ստեղծել, այսօր արդեն Նարինեն իր քրոջ հետ է կիսում ամեն մի ուրախություն ու դժվարություն։ Մեծագույն այսպես հպարտություն, մեծագույն, չգիտեմ, ինչ-որ լավ զգացողություն, որ իրականում դու ունես քույրիկ ու ցանկացած պահի, թե նեղն ընկած ժամանակ, թե ուրախության պահին դու կարող ես զանգահարել քրոջդ կամ հանդիպել, կիսվել, խոսել, քո մտահոգություններով, քո դժվարություններով, քո ուրախություններով, իսկապես լավ բան է քույրիկ ունենալը։ Հովեյանների ընտանիքի պատմությունը նկարահանվել է Գեղարեք կրթամշակութային հասարակական կազմակերպության կողմից իրականացվող «Կյանքանուն կյանքի» ծրագրի նախաձեռնությամբ։ Այն իրականացվում է պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքար ծրագրի շրջանակներում Եվրոպական միության ֆինանսական օժանդակությամբ, Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի Սև Դջի դրն կազմակերպության Արմավիրի զարգացման կենտրոն Մարտուն կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպությունների հետ սերտ համագործակցությամբ։ Տիգրան Վագիմյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։